Արկադի Խաչատրյան։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, քանի որ մարտակարգ դրույթյան հայտարարումը պայմանավորված է առհասարակ համաճարակով եւ բազմից է խոսվել, որ մարդկությունը առհասարակ պետք է սովորի ապրել եւ աշխատել կորոնավիրուսի պայմաններում։ Քիչ առաջ էլ դուք ձեր խոսքում նշեցիք, որ վիրուսի գոյությունը առհասարակ կարող է շատ երկար տևել եւ այնպես չի, որ համաճարակից անմիջապես հետո այն անհետանալու է։ Եվ այո, կան տարբեր կարծիքներ, հնչեցվում են 1.5, մինչև 5 տարի եւ առհասարակ, որ վիրուսի գոյության մասին չի խոսքը եւ բնական է, որ արտակարգ դրությունը չի կարող պայմանավորված լինել վիրուսի գոյությամբ որպես այդպիսի։ Հետեւաբար հարցս հետեւյալն է՝ ձեր գնահատմամբ որն է այն պահը, այն շեմը, որին հասնելու պարագայում պետք է քննարկվի արտակարգ դրությունը հանելու հարցը, մասնավորապես օրինակ պիկին հասնելը, առհասարակ հիվանդների քանակը զրոյացնելը, թե բնակչության ինչ որ տոկոսի հիվանդացության արդեն այդ շեմի անցնելը։ Այսինքն ես կարծում եմ, որ դուք երևի թե քննարկել եք արդեն, թե որն է այն շեմ, այն պահը, որի պարագայում պիտի սկսենք քննարկել արդեն այդ հարցը։ Գիտեք, իմ կարծիքով, երբ որ մենք բոլորս կամ տարբերակ առաջին հայտնաբերվել է պատվաստանյութ, նրա էֆեկտիվությունը հաստատվել է, մենք ներմուծել ենք եւ սկսել ենք զանգվածային պատվաստման գործընթաց, կամ դեղամիջոցը հայտնաբերվել նույն պայմաններով։ Տարբերակ երկրորդ, մենք արձանագրել ենք, որ մեր հակահամաճարակային կանոնների պահպանումը բերում է շարունակական թվերի նվազման։ Օրինակ, եթե մենք այսօրվա վիճակով երկու շաբաթ անընդմեջ տեսնենք թվերի նվազում, ասենք մեր թվերը գան հասնեն 150, 100 եւ դրանից ներքև, մենք կարող ենք ոչ թե արձանագրել, որ այդ պահին ուղղակի վերացնենք արտակարգ դրությունը, այլև իմանանք, որ այլևս շարունակելու անհրաժեշտություն չկա։ Եվ դա է տարբերակը, եւ երրորդ տարբերակ չկա։ Եվ սկզբունքորեն ես ուզում եմ հավատալ, որ մենք բոլորս միասին այս, տեսեք, ամենասկզբում օրինակ ի՞նչն էր ամենամեծ խնդիրը, որ հստակ բանաձևը գտնված չէր, թե ինչպես կարելի է հսկողության տակ առնել այս հիվանդությունը։ Ընդ որում շատ է քննարկվում, որ մեր կառավարության ներկայացուցիչների հայտարարությունները հակասել են, դիմակ կրել, չկրել, բայց եկեք մի հատ խնդրում եմ, նույն տրամաբանությամբ հետևենք առողջապահության համաշխարհային կազմակերպության հայտարարություններին։ Եթե մենք տեսնենք, որ վերջին 5 ամսվա ընթացքում քանի հակասություն է արվել, հետո քանի հայտարարություն է արվել եւ հերկվել առողջապահության նախարարության կողմից, մենք կտեսնենք բավականին մեծ թվով այդպիսի հայտարարություններ։ Օրինակ 2 օր առաջ է հայտարարություն եղավ, 2 օր հետո հակառակ հայտարարություն եղավ, այն մասին սկզբից ասեցին, որ ասիմպտոմ հիվանդները իրենք վարակագիր չեն, բայց 2 օր հետո հայտարարեցին, որ ասիմպտոմ հիվանդները վարակագիր են։ Սա ինչի՞ց է, որովհետև սա նոր տիպի կորոնավիրուս է։ Այսինքն մարդկության, մեր բոլորի իմացությունը կորոնավիրուսի մասին, այս կորոնավիրուսի մասին դեռ շարունակում է զարգանալ։ Եվ հետևաբար մենք շատ երկար փորձի, սխալների, ձախողումների արդյունքում եկան գտանք այն բանաձևը, որ մեզ պիտի երաշխավորի, որ մենք թվերը առնենք հսկողության տակ։ Ա, կրել դիմակ, պահել սոցիալական հեռավորություն, ախտահանել ձեռքերը։ Եվ մեր խնդիրն է նաև արտակարգ դրության միջոցները, միջոցառումները գործադրելու օգնությամբ այս կանոնների պահպանումը դասնել համընդհանուր հանրային վարպագից։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Համաձայն եմ, որ իրավիճակը իհարկե անկանխատեսելի է և այն փոփոխվում է շատ արագ, և դժվար է միանշանակ ինչ-որ չափանիշներ հնչեցնել։ Այդուհանդերձ ես կարծում եմ, որ սպասել պատվանդանյութին և դրանով պայմանավորել իհարկե դա շատ դժվար կլինի,
բայց գոնե մեզ համար որոշել այն չափորոշիչները հիվանդությունների կանխարգելման կենտրոնների միջազգային, չգիտեմ, փորձագետների գիտելիք ու գիտություն կա, կարծում եմ, դրա տակ, թե ռիսկը ինչպես գնահատել եւ որն է այն կրիտիկական կետերը, որից հետո այլևս նման ռիսկեր մեծ չեն կարող լինել, հետեւաբար արդեն կարող ենք դա հանգիստ անել, դա միգուցե հիվանդության ինչ-որ աստիճանի եւ պիկերի անցնելուց հետո է, զուտ վիճակագրությունը 2-3 օրերում նվազումը դեռևս դա չի խոսի ռիսկի կանխարգելման թե չէ, բայց որոշակի գիտելիք դրա մեջ պետք է լինի, ես կարծում եմ մենք պիտի ունենանք ինչ-որ ցապչապանիշներ, որպեսզի անվերջ եւ ասենք իներցիոն դա չլինի, այսինքն կոնկրետ բաների սպասենք։ Եվ շատ ներողություն եմ խնդրում, մի եւս մեկ հարց եմ ուզում տալ, կապված է վերջին սահմանափակման հետ։ Կոնկրետ, եթե աշխատակիցներից որևիցե մեկի մոտ հիվանդությունը հայտնաբերվում կամ կասկած է լինում սահմանափակել տվյալ սուբյեկտի գործունեությունը, ինչպես եք պատկերացնում, պարոն վարչապետ, եթե օրինակ շատ մեծ քանակությամբ աշխատակիցներ ունեցող հիմնարկում կասկած լինի, իսկ կասկածելը նման պանդեմիայի պայմաններում շատ հեշտ է, այսինքն կասկածել կարելի է արդեն գրեթե բոլորին, այս պայմաններում ինչպես ենք պատկերացնում որոշումների կայացում այդ սուբյեկտների գործունեության սահմանափակման վերաբերյալ։ Գիտեք, մենք այս ընթացքում արձանագրել ենք բազմաթիվ դեպքեր, երբ 1000 եւ ավելի աշխատակից ունեցող կամ միջև 1000 աշխատակից ունեցող հիմնարկներում արձանագրվել է կորոնավիրուսի դեպք։ Բայց հետագայում այդ նույն հիմնարկում չի տարածվել, որովհետեւ այդ հիմնարկում պահպանվել են հակահամաճարակային կանոնները։ Ինքնին կորոնավիրուսով հիվանդ վարակված անձի առկայությունը որևէ հիմնարկում այդ հիմնարկի գործունեությունը դադարեցնելու հիմք չէ։ Գործունեությունը դադարեցնելու հիմքը սահմանված հակահամաճարակային կանոնները չպահպանելն է, այսինքն պահպանումը կանոնների չիրականացնելն է։ Մենք օրինակ ասում ենք, կան հիմնարկներ, որտեղ արձանագրվել է կորոնավիրուսով դեպք, բայց ենթադրաբար այդ դեպքը դրսից է բերվել, բայց քանի որ մյուս կանոնները պահպանվել են, այդ դեպքը չի տարածվել հիմնարկում ընդհանրապես։ Արտակարգ դրության հետ կապված, այն պահին, երբ որ մենք համոզված լինենք, որ տոտալ լոկդաունի եւ պարետային ժամ սահմանելու կարիք հաստատ չենք ունենալու, իսկ դա մեզ նման վստահություն կտա 10 օրվա կտրվածքով թվերի շարունակական նվազումը, դա կնշանակի, եւ ըստ էության, երբ որ մենք վարակի տարածման համաթիվը կնվազի 1-ից ներքև, իսկ այս պահին դա 1.38 է մեր մոտ, այդ ժամանակ արդեն պետք է լրջորեն մտածել արտակարգ դրությունից հրաժարվելու մասին։